Մարգարայի անցակետ էիք տարել թուրք լրագրողներին, սակայն հայ լրագրողներին թույլ չեն տալիս, հա, գնալ տեսնել ինչ իրավիճակ է, կառուցվեց, ավարտվեց, հանձնվեց, ինչով եք սա պայմանավորում։ Ճիշտ ասած, մենք լրագրողներին, այսինքն պետական եկամուտների կոմիտեն լրագրողներին չի տարել։ Բայց դա մեր գործառույթը չէ։ Չէ, լրագրողների հետ աշխատանքը մեր Մարգարայի անցակետը։ Անցակետը մաքսային ծառայության տեսանկյունից, այո, բայց այդտեղ կա նաև սահմանապահ ծառայություն, ինչ վերաբերում է լրագրողներին, դա առանձին հարց է, որը մեր կոորդինացման տեղեկացրել են իհարկե։ Այսինքն տեղյակ եք այլևս այո։ Իսկ որ հայ լրագրողները դիմում են, ձեզ տեղեկացնում են, որ հայ լրագրողները եւս Ես ճիշտ ասած այդ հարցից տեղյակ չեմ, հայ լրագրողները դիմել են թե չէ։ Ու իհարկե դիմել են, Ես տեղյակ չեմ դիմել։ Հիմա դիմում ենք, հնարավորություն կա լրատվամիջոցները։ Դա կարծում առանձին հարց է, որ պետք է մի հատ կառավարությունում քննարկվի եւ արձագանքենք։ Ես նման հարցում չեմ ստացել։ Այսինքն թուրք լրագրողները, որ գալիս են քննարկում չի լինում, հիմա հենց հայ լրագրողները դիմում են, ասում եք պետք է Եթե հայ լրագրողները դիմեն, թե ինչի համար են դիմում, ես տեղյակ չեմ ասում։ Ինչի համար, ինչ պետք է անենք։ Ես տեղյակ չեմ դրանից։ Բայց դուք պետք է թույլտվություն տաք, թե ոչ։ Ես ասացի արդեն։ Ես նոր եկա։ Ես ասացի, սահմանային անցակետում մեր գործառույթները սահմանափակվում են մաքսային ծառայության ֆունկցիաներով։ Պարոն Հակոբյան, Բայց դա ենթադրում է, որ Արդեն պատասխանեցի ձեր հարցին։ Պետք է լինի նաև ձեր կողմից։ Հիմա օրինակ, եթե մենք գնանք հյուսիսային մաքսատուն, պետք է Հիմա ձեր անհանգստությունը ընդամենը նա է, ասում եք, կարող ենք մենք էլ գանք այդտեղ օրինակ ինչ որ տեսնել, դա է անհանգստությունը։ Որ թուրք լրագրողներին Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, քանի որ իմ տիրույթում չէ ու տեղյակ չեմ ես։ Հիմա որ մենք ուզենանք գնանք հյուսիսային մաքսատուն, էլի պիտի կառավարությանը դիմենք, թե ձեզ։ Հյուսիսային մաքսատուն գաք, ինչ անեք, այդ է հարցը։ Ինչ են անում լրագրողները, պարոն Հակոբյան։ Հա, եթե մեր տիրույթում հարցեր ունեք, ուզում եք օրինակ մաքսային ծառայության գործառույթներին ծանոթանաք, ուզում եք տեսնեք, թե մենք ինչպես ենք աշխատում, մեզ պիտի դիմեք, այո։ Վերանորոգում եք արել, ուզում ենք գանք, նկարանենք, տեսնենք ինչ եք արել։ Ամեն անգամ Չեմ կարծում դա մեծ խնդիր է։ Չեմ կարծում դա մեծ խնդիր է, իսկ Գանք կպեկի այդ վերանորոգում։ Խնդրում եմ համապատասխան ձևով դիմեք մեզ, մենք ձեզ կպատասխանենք։ Համապատասխան ձև չէ։ Չէ, դե հիմա ուզում եք կոնկրետ նշեք, թե ինչ աշխատանքների համար եք ուզում, որպեսզի հասանելիություն ունենաք, մենք էլ կդիտարկենք եւ ձեր հետ կքննարկենք հարցը։ Հիմա որ կառավարությունը թույլ է տվել թուրք Հարգելի, ասեմ, կառավարության դիմեք այդ հարցով։ Ձեզ գրություն ուղարկել են, որ այն չափորոշիչները, որ դուք հիմա մեզանից պահանջում եք, հա, ինչ ձևաչափ պետք է անտեղ անեն, ինչ նկարանում պետք է անեն, այդ ձևաչափով ձեզ Հիմա ձեր անհանգստությունը նա է, որ դուք ասում եք, ձեզ թույլ չեն տվել, ես ասում դրանից տեղյակ չեմ։ Այդ հարցը փակ է կարծում եմ։ Դուք դրանից սկսեցիք։ Ինչի՞ է փակ։ Այստեղ քննարկման տեսանկյունից է փակ։ Հիմա քանի որ ինձ եք հարցնում, ասում Հիմա ասում եք, որ համապատասխան ձևով գրեք, ասեք ինչ եք նկարելու, չէ, ինչ տեսանկարահանում եք իրականացնելու։ Հիմա ես ձեզ հարցնում եմ, այդ նմանատիպ գրություն թուրք լրագրողներից ստացել է ձեր կառույցը։ Մի հատ պետք է ճշտեմ, բայց հարցում ունեցել ենք, այսինքն կառավարության կողմից համապատասխան հարցում ունեցել ենք եւ այդ կազմակերպվել է համարժեք ձևով։ Թուրքերի համար։ Հարգելիս, տվյալ դեպքում ինձ թվում է ազգը կապ չունի, տվյալ դեպքում կապ ունի, թե ինչ մեծ կապ ունի շատ։ Հիմա նույն հաջողությամբ, այսինքն ադրբեջանցիներն էլ Ես արդեն հարցին պատասխանեցի, ես տեղյակ չեմ եղել։ Չէ, հիմա ես տեղյակ չեմ եղել, որ ձեզ օրինակ թույլ չեն տվել։ Դուք հիմա հարց եք ասում, ասեմ ես այդ հարցից տեղյակ չեմ։ Դուք մամուլ չեք կարդում։ Կարդում եմ։ Չեմ տեսել մամուլում դրա մասին։ Իսկ Մարգարայի անցակետի բացման հետ կապված ինչ նորություններ կան։ Տեղյակ չեմ, անկեղծ ասած։ Այսինքն պատրաստ սպասում ենք մինչև Չէ, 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 ուզեմ ասեմ, Արգելիս, ես հարգանքով եմ վերաբերվում ձեզ։ Ես էլ ձեզ, որտեղ խնդրեմ դուք էլ հարգանքով վերաբերվեք։ Ես չէ, հիմա ես ասացի դրանից տեղյակ չեմ, այսինքն որ ասում եք ձեզ մերժել են, ով է, մեզնից մերժել են, Պետական եկամուտների կոմիտեն ձեզ մերժել է, որ դուք չգաք այնտեղ։ Չէ, չէ։ Եթե չի մերժել, հետևաբար ես այդ հարցի պատասխանը չունեմ։ Ենթադրում եմ պետք է վարչապետի աշխատակազմ դիմեք, ենթադրում եմ, կամ իրենց եք դիմել, մերժում եք ստացել, որտեղ եք դիմել։ Հենց էլ ասաց։ Շատ լավ է, որտեղ որ դիմել եք, որտեղ որ դիմել եք, իրանց որ հարցնեք, հաստատ համոզված իրենք պարզաբանումը կտան։ Պարոն Հակոբյան, տնտեսական հարց տամ։ Մարգարայի անցակետի հետ կապված ինչ նորություն կա։ Մարգարայի անցակետը պատրաստ է ամբողջությամբ իր մաքսային գործառույթը իրականացնելու եւ ամբողջ ենթակառուցվածքը պատրաստ է, մենք էլ որպես պետական եկամուտների կոմիտե պատրաստ ենք այդ գործառույթները պատշաճ իրականացնելու։ Երբ որ դա մաքսային գործառույթ չեն, ինչ որ դուք հարցնում եք, դուք խոսում եք պետական սահմանի հնարավոր բացման մասին։ Դուք դրա մասին եք խոսում, որը Պետական եկամուտների կոմիտեի գործառույթը չէ։ Պարոն Հակոբյան, եթե մոտ 750 հազար գրանցված աշխատողները հայտարարագիր չներկայացնեն, ՊԵԿ-ը ի՞նչ է անել։ Նախ դուք հարցը գալիս եք բացասական կողմից միանգամից։ Ես հոռետես եմ։ Պետական եկամ հիմա դինամիկան հակառակն է հուշում, ինչը որ արել ենք նաև անցած տարի։ Ինչ տվյալներ, ինչ վիճակագրություններ կան, մարդիկ արդյոք հայտարարագիր ներկայացնում են եւ Իհարկե, հայտարարագիր ներկայացնում են, այս պահի դինամիկան ինչպիսին է։ Այս պահի դրությամբ մոտ, եթե չեմ սխալվում, 12000 քաղաքացիներ արդեն, հա, 12000-ը այս պահի դրությամբ արդեն լրացել են ու պարբերաբար Պետական աշխատողներին հանենք, էլի, պետական աշխատողները լրացնել։ Էական չի։ Հիմա ինչու եք հանում, ինչու եք առանձնացնում։ Հիմա եթե 750 հազարի մասին ենք խոսում, 750 հազարի այս պահի դրությամբ 12000-ը լրացել են հայտարարագիրը եւ նաեւ կան բազմաթիվ մարդիկ, ովքեր որ ստացել են սոցիալական կրեդիտ։ Հիմա եթե մոտ 600 հազարը, եթե չէ, Խնդրում եմ հերթով, որպեսզի կարողանամ պատասխանել։ Պարոն Հակոբյան, հիմա 600 հազարը մոտավորապես, եթե չլրացնի, որ տան դեռ չի լրացրել, ինչ հարկադրանքի միջոցներ կարող է կիրառել ՊԵԿ-ը։ Ես դրա մասին բազմիցս խոսել եմ մեր հանրային քննարկումների ժամանակ եւ ասուլիսի ժամանակ եւ հարցազրույցների ժամանակ։ Այդտեղ գործում է պարզ տուգանքի մեխանիզմ։ Բայց եթե երկու անգամ տուգանում են, երրորդ անգամ ինչ է լինում, եթե չեմ սխալվում, մեկ անգամ 5 Չէ, այս պահին ուրիշ մեխանիզմ չկա, տուգանքի ուղղակի բարձրացում կրկնապատկում է, ուրիշ մեխանիզմ այս պահին չի, գործողությունը չի։ Երրորդ անգամը, այսինքն չեք որոշի ինչ արվելու։ Այս պահի դրությամբ կառավարության մոտեցումը նա է, որը հստակ հայտարարվել է նոյեմբերի 1, հետաձգվել է եւ այդ նոյեմբերի 1-ը ուժի մեջ է, այլ քննարկում եւ այլ մոտեցում չկա։ Տնտեսական հարց տամ։ Ասում են, որ պետեկամուտների նախարարությունը գործարարների հանդեպ հարկային տեռոր է իրականացնում։ Եվ օրերս նաև հայտնի գործարարներից մեկի ընկերություններում մասշտաբային ստուգումների մասին, խոսքը Սամվել Ալեքսանյանի մասին է։ Արդյոք ՊԵԿ-ը հատուկ, եւ ասում են, բավականին խոշոր գումար եք պահանջել, ինչը մերժել է եւ սկսել է ստուգումները։ Արդյոք Բայց ինչ եք պահանջել։ Մի րոպե, հարցը երկու մաս ունի։ Դուք հիմա ասում եք տեռոր, Այո, տեռոր։ բայց չհիմնավորեցիք, թե տեռոր ինչ է նշանակում։ Որովհետև, տեսեք, տեռորը նշանակում է, երբ որ մենք ինչ-որ անօրինական կամ ավելորդ գործողություններով փորձում ենք միջամտել եւ խանգարել տնտեսվարողի կյանքին, որպեսզի մաքսիմալ հարկային եկամուտ հավաքագրենք։ Ես այս հարցին տարեսկզբին մանրամասն անդրադարձել եմ։ Հիմա մեկնաբանեմ։ Այն ինչ որ տեղի ունենում հիմա, դրանք սովորական մեր գործիքակազմով ստուգումներ են, բոլոր ուղղություններով։ Եվ մենք անկեղծ ասած նման ազդակ չունենք, որ տեռոր կա։ Եթե կան նման ազդակներ, խնդրում եմ անձամբ ուղարկեք ինձ, ես ինքս այդ հարցով Օրինակ կզբաղվեմ։ Սամվել Ալեքսանյանի հետ կապված բիզնեսներում հիմա այդ մեծամասշտաբ ստուգումները գնում։ Ինչպես բոլոր բիզնեսներում կա հստակ ծրագիր։ Մենք ունենք ստուգումների ծրագիր, թիրախային, որը որ տարվա համար սահմանվում է, եւ եթե բացահայտվում են ռիսկեր, այդ ռիսկերը ստուգումներ են իրականացվում ըստ դրա բացահայտման։ Արդյոք պատճառը բյուջեի դեֆիցիտը չէ, որովհետեւ ասում են հենց դեֆիցիտն է պատճառը, դրա համար քերթում եք գործարարներին։ Բացարձակ նման երևույթ չկա, դուք հիմա ուղղակի սրում եք հարցը, պարբերաբար բառեր օգտագործելով, որ եթե ես հիմա մասնագիտական դաշտում ասեմ, թե դա ինչ է նշանակում, նորից չեք կարողանալու պատասխանել այդ քերթել բառին։ Ոչ։ Ինչը ոչ։ Ասում չեք քերթում։ Մենք չենք քերթում, ոչ, խնդրում եմ մի միջամտեք, երբ որ ես հարցին պատասխանում եմ, հետո կանդրադառնանք նաև ձեր հարցին։ Մենք տնտեսվարողներին եւ բոլորին վերաբերում ենք որպես մեր ընտանիքի անդամներ։ Այս ես ասում եմ բառիս ամենաուղիղ իմաստով, որի մասին մանրամասն խոսել եմ եւ մեկնաբանել եմ իմ ասուլիսի ժամանակ եւ հարցազրույցների ժամանակ, եւ մենք փորձում ենք մեր հասարակությունը մարդակենտրոն մաքսիմալ մեր ծառայությունը հասարակության համար մարդակենտրոն դարձնել ու համոզված եղեք, բոլոր տեղերում այդ դրսևորումները կան։ Եվ հետևաբար քերթելու եւ այդ ձեր բառերի մասին խոսելը կարելի է տենց ինչ որ որպես ինչ որ անեկդոտ կամ հեքիաթ կամ չգիտեմ նմանատիպ ինչ որ բաներ պատմելու ժամանակ։ Պարոն Հակոբյան, եթե հայտարարագիր չի ներկայացնում, մի անգամ տուգանվում է 5000, երկրորդ անգամ 10000 եւ այդ մի տարում այդ թեմային անձին էլ անդրադարձ չի լինում, հետո հաջորդ տարի եւս 5000, 10000, այս պահի գործող մեխանիզմը միայն այս պահի գործող մեխանիզմը հստակ ասեցի դա է։ Բայց չեք կարծում որ մարդիկ այդպես ավելի լավ օրինակ ասի 10000 դրամ տուգանում եմ, քան իմ իրական Իմ կարծիքով մարդիկ ավելի լավ է թափանցիկ լինեն պետության հետ, որովհետև պետությունը իրենցն է, ոչ թե պետությունը առանձին սուբյեկտ է, եւ այստեղ փոխվստահության հարց կա, եւ այս հարթակը կարծում եմ այդ հարցը լուծում է, եւ երկրորդ մարդիկ կարծում եմ մոտիվացված են նաև իրենց կյանքի որակը բարձրացնել։ Իսկ կյանք կներեք, վերջացնեմ, հետո կասեք, մի րոպե։ Վստահություն, խնդիրը պետությունը չի։ Թույլ տվեք մեկնաբանեմ։ Հիմա մյուս մասը, կարծում եմ մարդիկ ավելի շահագրգիռ են իրենց կյանքի որակը բարձրացնել, քան հակառակը, իսկ սա հնարավորություն է կյանքի որակը բարձրացնելու։ Դե ասում եմ, թույլ տվեք, չեք թույլ տալի, ասում եք դրանով ինչով է բարձրացնում։ Կյանքի որակը բարձրացվում է սոցիալական կրեդիտների միջոցով։ Հիմա լայն հնարավորություն կա ընտանիքի անդամների համար կրթական առողջապահական ծառայությունների դիմաց եկամտային հարկից նվազեցումներ ունենալ եւ փոխհատուցումներ ունենալ, որը կարծում եմ լավ շանս է մարդու կյանքի որակը բարելավելու։ Մարդիկ իսկ եթե չեն ուզում, եթե ուզեին 12000 հոգի չէին հայտարարել։ Տեսեք, դա չեմ վստահում այնուամենայնիվ այս իշխանությանը։ Տեսեք, դինամիկան բերեք նայենք։ Հիմա եթե վերջի շաբաթները նայում ենք, պարբերաբար ամեն շաբաթ տեմպերը հայտարարագրման ավելանում են եւ կարծում եմ բնական է եւ սովորաբար եթե հասարակության վարքագիծը ուսումնասիրեք, կտեսնեք, երբ որ վերջնաժամկետներ են լինում, ավելի շատ այդ վարքագիծը դրսևորվում է վերջնաժամկետին մոտ ամիսներին։ Հիմա նույնը տեղի էր անցած տարի։ Օրինակ անցած տարի առաջի ամիսներին պասիվություն կար, հետո կտրուկ վերջնաժամկետին մոտ 2 ամսվա ընթացքում հայտարարագրել եղել են։ Բայց տեմպերը դրական են ու բան են, ավելացող են։ Ընտանիքի անդամներ են, հա, գործարարները եւ ընդհանրապես հարկ վճարողները, ու նաեւ խոսում ենք, հա, այդ պարտադիր հայտարարագրումից, բայց վիճակագրությունը ցույց է տալիս, որ ըստ էության հասարակությունը միանշանակ չի ընդունել այս որոշումը։ Սա չի խոսում այն մասին, որ որոշումը կներեք, որ հայտարարագրման, սա չի խոսում այն մասին, որ չկա վստահություն այս իշխանության նկատմամբ եւ իրական այլ խնդիրներ է տեսնում այդ հայտարարագրման մեջ։ Տեսեք, դուք բան եք, բացարձակ երևույթներ եք մեկնաբանում, վստահությունը հարաբերական է, այսինքն վստահություն միշտ կա, հիմա վստահության մակարդակներ կան տարբեր։ Հիմա ես ասեցի, որ սա նաև հնարավորություն է միմյանց ավելի շատ վստահելու, որովհետև դրա միջոցով խոսել ենք այս համակարգի, տեսեք, այս համակարգի, տեսեք, դրանով դուք ինքներդ ձեզ եք վնասում, որովհետև ոնց որ դե այդպես ասեմ, որպեսի որովհետև դուք կորցնում եք հնարավորություն կրեդիտներ ստանալու։ Ոչ միայն կրեդիտներ, մի րոպե, տեսեք, մենք համակարգի մասին էլ ենք խոսել, իր նպատակների մասին էլ ենք խոսել։ Երբ որ դուք հայտարարագրում եք անում, դուք ինքներդ հայտնվում եք կառավարության հոգածության թիրախում։ Ի՞նչ է դա նշանակում, որովհետև կառավարությունը այսօր ձեր մասին տեղեկատվություն չունենալով չի կարողանում սոցիալական այնպիսի քաղաքականություն մշակել, որը շատ ավելի արդյունավետ ու թիրախային է, քան կարող լիներ մինչև դա, քան կարող լիներ այս համակարգի պայմաններում։ Հիմա սրա մասին է խոսքը, այսինքն դուք հիմա չեք ուզում, որպեսզի այդպես լինի։ Դե այդ դա ձեր բանկային գաղտնիքի խնդիր չի։ Ես նկատի ունեմ նաև մյուս քաղաքացիներին, ովքեր այդ որոշումը արգելնես։ Չեն ուզում չլինեն։ Այսինքն պարտադրանքը միշտ հակառակ էֆեկտն է ծնում։ Չեմ կարծում, տենց հակառակ էֆեկտն է։ Դե ինչ փաստեր։ Դե ես թվերը ասացի, դինամիկան դրական է։ Բայց համենայն դեպս Այսինքն այդ սիստեմը, մեխանիզմը հնարավոր չի մշակել, ով ուզում է, որ կառավարությունը իր մասին հոգա, թող թույլ տա հոգա, ով չէ, չէ։ Հարգելիս, ես սա հայեցակարգային հարց է։ Ես չեմ ուզում այդ դաշտ մտնել հիմա։ Ես բայց նշեցի մի կարևոր հանգամանքի մասին։ Պետությունը հասարակությանն է, ոչ թե հասարակությունից անկախ է։ Եթե դուք պետության մասին չեք ուզում մտածել, դա արդեն ձեր խնդիրն է։ Բայց ես համոզված եմ, մեր հասարակության մեծ մասը ունի երազանք ավելի լավ պետություն տեսնելու եւ սա ավելի լավ պետություն կառուցելու Հենց այդտեղ է խնդիրը, որ խոսքը ոչ թե պետության, այլ օրվա իշխանության մասին է, նրա որոշումների Թույլ տվեք այդ դաշտ ես չմտնեմ։ Պարոն Հակոբյան, խնդիրները արդյոք լուծվել են հայտարարագիր ներկայացնելու թե ոչ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանն էր հենց տեսանյութ հրապարակել, որ 7-8 պաշտոնյաներ նստած էին, այդ թվում նաև դուք, բայց դժվարությամբ էր վարչապետը լրացնում այդ հայտարարագիրը։ Հիմա քաղաքացին, որի կողքին նստած չեք լինելու դուք, նստած չի լինելու Մհեր Գրիգորյանը, ինչպես է գլուխ հանելու, խնդիրները պարզեցվել են, թե ոչ։ Այդ դաշտում ասեմ, որ դա կարծում շատ լավ միջոցառում էր կարևոր, երբ որ մարդը ինքնուրույն փորձում է լրացնել։ Եվ ես ասեմ, որ այդտեղ հենց այդպես էլ տեղի ունեցել։ Մեր ներկայությունը չի նշանակում, որ ինքնուրույն տեղի չի ունեցել։ Իսկ քաղաք մի րոպե ավարտեմ ու ճիշտ ասած ես մեկ ուրիշ քննարկման պետք է հասնեմ, արագ պատասխանեմ, վերջի հարց տվեք։ Տեսեք, չէ, հիմա թույլ չեք տալի ձեր նայեք, տեսեք, դուք հիմա ձեր գործընկերոջ հանդեպ հարգանքով չեք։ Շատ հարգում եմ իմ գործընկերոջը։ Եթե հարգում եք, թույլ տվեք իր հարցը պատասխանեմ։ Հիմա մենք ինչ ենք անում հիմա, դրա մասին էլ ենք պարբերաբար խոսում, եւ եթե օրինակ հետևեք մեր իրազեկումների արշավներին, մեր իրազեկումների արշավները վերաբերում են բոլորին։ Ինչ է դա նշանակում։ Մենք մշակել ենք բազմաթիվ ուղեցույցեր, պարզ, գնում ենք մարզեր, մարդկանց հետ հանդիպում, գնում ենք կազմակերպություններ, մարդկանց հետ հանդիպում, հիմա հավաքագրում ենք բոլոր խնդիրները, եթե կլինեն լրացուցիչ խնդիրներ, որ մարդիկ դժվարություններ կունենան, կգնանք եւ իրենց կողքն կլինենք եւ կփորձենք մաքսիմալ օգնել, որպեսզի այդ համակարգը կայանա։ Խնդիր կա, օրինակ հիմա դիմել եմ, դա մեր տիրույթում չէ։ Հա, չէ, բայց ընդհանուր համակարգի հետ է կապված։ Մի ուզում է բայց սա վերջին հարցն է, իմ հերթը հասնում է այն ժամանակ, օրինակ, երբ որ արդեն այդ նոյեմբերի 1-ից հետո է, հիմա այդ դեպքում քաղաքացին ինչ անի, երբ որ ID քարտ Դրա կարգավորումների մասին էլ է խոսվել, այսինքն այն դեպքերում, երբ որ այդ ID քարտերի թողարկման պատճառով կուշանա հայտարարագիր լրացնելը, պետությունը հնարավորություն կտա քաղաքացուն ուշ լրացնել։ Այո, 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 դրա մասին շուտով նորմալ է, որ դասընթացներ կազմակերպելու համար։ Անկեղծ ասած պայմանավորվեցինք, որ վերջին հարցն էր, ձեզ շնորհակալ եմ, ասեք, վերջին հարցն է, պատասխանում եմ։ 16,000 դրամ, եթե չեմ սխալվում, գումար է վերցնում դասընթացներ կազմակերպելու համար, որ հայտարարագիր լրացնեն։ Մենք տես բան չունենք։ Ձեր կայքում էր հայտարարությունը։ Հայտարարագիր լրացնելու դասընթաց, տեսեք, դուք նկատի ունեք քաղաքացու համար։ Ես մի հատ դա իրավաբանական անձանց համար բանում է։ Ինձ թվում է ինչ որ իրավաբանական անձանց ղեկավարներն են քաղաքացիները։ Մի հատ պետք է ստուգեմ, հասկանամ ինչ դասընթացի մասին եք խոսում, ավելի կոնկրետ ձեր պատասխանը։ Մի հատ հարցում արեք։ Նախկինում պետք մենք խոսեցինք, որ վերջին հարցն է։ Աշխատավարձեր էին ստանում, սա վերջին հարցն է, եւ օրինակ երբ որ տարածվեց ՊԵԿ նախագահի պարգևավճարի, գործավարու պարգևավճարի չափը հեղափոխությունից հետո, մարդիկ կես լուրջ կես կատակ ասում էին ՊԵԿ-ում էլ ՊԵԿ նախագահի գործավարու ազատ տեղ չկա, գնանք դիմենք, որովհետեւ շատ բարձր պարգևավճարներ էին ստանում։ Հիմա դրա հետ կապված փոփոխություն կա։ Ես անկեղծ ասած այդ հրապարակումից տեղյակ չեմ, եթե թույլ տվեք ուսումնասիրեմ, հասկանամ ինչի մասին է խոսքը եւ ասեմ։ Դուք բարձր 7 նիշ պարգևավճարներ ստանում եք, թե ոչ։ Ամենայն վստահությամբ եմ ասում դա։ Չկա այդպես։